Բարև ձեզ, եթերում արի ամուսնանանք հաղորդումն է։ Հաղորդում, որ կօգնի ձեզ ճիշտ ընտրություն կատարել։ Եթե ուզում եք ամուսնանալ, Եթե ուզում եք գտնել ձեր կեսին, ուրեմն զանգահարեք մեզ։ մենք ամեն բան կանենք, կօգնենք, որ ճիշտ ընտրություն կատարեք։ Իսկ հիմա հրավիրենք տաղավար մեր հյուրին։ Այո, այսօրվա մեր հյուրն է աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանը։ Դիմավորենք։ Բարև ձեզ։ Մինչ հրավիրել է տաղավար մեր հերոսուհուն Աննա Մաքսուդյանին, գիտենք դրա մասին, պատմող տեսանյութը։ Աննա Մաքսուդյան ծնվել է Երևանում, ապրում է ծնողների, քրոջ և եղբոր հետ, սովորում է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում։ Աննան սիրում է պարել, երկրորդ կեսին պատկերացնում է ակտիվ, նախաձեռնող և պատրաստ փոփոխությունների, ընտանիքի հիմքը համարում է փոխադարձ վստահությունը։ Հրավիրում եմ տաղավար Աննային։ Աննա, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Տրամադրությունը։ Լավ։ Ինչ լավ է, որ լավ է։ Դուք ում հետ եք եկել։ Ես եկել եմ իմ ընկերուհու հետ, Մարիի։ Կպատմեք մի քիչ ձեր մասին։ Ես ծնվել եմ Երևանում, մեծացել եմ ստեղ, ավարտել եմ պետական համալսարանի միջազգային հարաբերությունների բաժինը։ Հիմա նորից շարունակում եմ մագիստրատուրայում, առաջին կուրսում եմ մագիստրատուրայի, երևի թե այսքանը նախնական եմ։ Էլ պատմելու բան չունի։ Ծնողների հետ եք ապրում։ Այո, ծնողների եւ եղբորս փոքր։ Դուք սովորում եք եւ ուզում եք ամուսնանալ, թե ուղղակի ուզում եք ընկեր գտնեք։ Դե չեմ կարողացել հենց հիմա ամուսնանալ, հանդիպել, ավելի լավ ճանաչել, հետագայում արդեն պարզ կլինի։ Հիանալի աղջկա, չէ՞։ Աննա ջան, դու կյանքում երևի չես կարողացել, հա, այդպես պրակտիկորեն ինչ-որ մեկի հետ հանդիպել, զրուցել, թե ժամանակ չունես, թե ոնց, որ որոշեցիր գալ այստեղ մեզ մոտ։ Շատ հաճելի է որ եկել ես։ Հա, հասկանալի է, ուղղակի սա էլ հնարավորություն է, իր տեսակ հնարավորություն է եւ ինչու սա էլ չփորձել։ Իհարկե, բայց դու սեր ունեցել ես։ Հա, իհարկե ունեցել եմ։ Որ տարիքում ես ունեցել առաջին սերը։ Դե առաջին սերը երևի շատ վաղուց է եղել, պատմեմ միանգամից ավելի լուրջ հարաբերությունների մասին։ Մինչև լուրջ հարաբերությունը ես կուզենայի իմանալ առաջին անգամ որ տարիքում ես սիրահարվել։ Երևի դպրոցի ցածր դասարաններում։ Լավ չէ, որ առաջին սերը փոքր հասակում այլ է։ Իսկ ավելի լուրջ արդեն ուսանողական առաջին տարիներին ուղղակի այդ ժամանակ ես պատրաստ չէի ամուսնության։ Ինչը կարող է քեզ զարմացնի շատ կյանքում։ Զարմացնի, ոչինչը։ Ոչինչ չի կարող զարմացնել։ Չէ, ես ամեն ինչի, ասենք մոտիկ մարդու ինչ որ իրեն ոչ հատուկ մի արարքը կարող է զարմացնել, բայց դրան էլ եմ պատրաստ եւ դա էլ չի կարող։ Իսկ ես կարծում էի, որ մարդը պիտի ամբողջ կյանք ապրելու ընթացքում զարմանա այս գեղեցկության վրա։ Թեկուզ ամեն առավոտ, հենց այդ առավոտվա վրա կարելի է զարմանալ։ Ես օրինակ միշտ զարմանում եմ, երբ որ եղանակը փոխվում է, նայում եմ ամպերին։ Այդ ինչ հրաշք է, ինչ հրաշք տեսիլներ կան։ Զարմանալու ընտունակությունը մինչև ինձ թվում է մակերիզման չի դատարում։ Ինչն է քեզ համար ամենագնահատելի տղամարդու մեջ։ Գնահատելին։ Երևի կյանքում ինչ որ նպատակ ունենալ, ինչ որ ձգտում, քայլեր իրականացնել, այդ նպատակասլացությունը ավելի sense ձևակերպեմ, ձգտումը ինչ որ մի բանի հասնել։ Ինչ կարող ես ներես, ինչ կարող ես չներես։ Եթե սիրում ես։ Ինչ կարող եմ ներել, միգուցե դավաճանությունը որոշ հանգամանքներում ներեմ, բայց ոչ, ասենք մի անգամ։ Որոշ եթե սիրում եմ, հա, եթե սիրում ես իհարկե ամեն ինչ կա, իսկ ինչ չեմ կարող ներել, հանգամանքներից ելնելով կարող եմ ասել։ Հիմա կարող եմ Սուտ ասելը կներես, որ քեզ սուտ բան ասեն։ Դե պատճառներից ելնելով, որովհետև սուտ կարող է երբեմն ես էլ ասեմ, եթե ինչ-որ պատճառ լինի, էլի։ Կոմպրոմիսի գնացող։ Ես հիմա կարող եմ նստել ասել, այս ինչ բանը չեմ ների, բայց երբ որ գա ժամանակը ու ինչ-որ հանգամանքների ելնելով ուներեմ ես այդ բանը։ Օրինակ սուտ ասելու դեպքում, թե վատ արարքի դեպքում ես միշտ ասում եմ, որ խնդրեմը իրենն է, իմը չի։ Սենց մի բան կա, որ ասում են, եթե ձեզ խաբում են առաջին անգամ, դիմացինն է մեղավոր, բայց երբ երկրորդ անգամ են խաբում, արդեն դուք եք մեղավոր։
Այսինքն ներել մի անգամ գոնե ասենք, բայց անդադ Ներելը շատ լավ բան է։ Ամեն Ներելը անգամ պիտի ներես։ մեծ հոգուտել մարդը կարող է ներել։ Չներվողը թող մնա Աստծուն։ Սիրում ես դիմացի մարդուն, հաճույք պատճառես։ Իհարկե, Ինչ-որ գեղեցիկ խոսքեր ասես ընկերներիդ, ընկերուհիներին, քո սիրած էակին։ Մշտապես ասում եմ եւ ինչու չասել։ Կարքին երեխա է այլվում։ Աննա ջան, օրինակ քո կենսագրության մեջ էսպիսի մի նախադասություն կար։ Դու հանուն ինչու կարող ես զոհաբերել քո ֆինանսական բարեկեցությունը։ Հա, ուրեմն գրած ընտանիքի բարօրության կամ ամրության համար ինչի եք պատրաստ։ Ես գրել եմ, որ ֆինանսական դժվարությունների պատրաստ եմ, բայց ասենք ինչի նկատի ունես։ Ինչ նկատի ունեմ, իմ հասակակից շատ աղջիկներ ամուսնանալուց չեն նայում տղան ինչ բնավորություն, ինչ ունի, նրանք նայում են որտեղ է ապրում, առանձին է ապրում, եթե առանձին է ապրում, լավ է, ուրեմն կարելի է ամուսնանալ, չեն նայում այդ տղայի անձնական հատկություն։ Իսկ ես կարող եմ, ասենք, եւ վարձով ապրել, եւ ինչ որ մի բաներից ինձ հետ պահել, որ էմոցիոնալ առումով ինձ лав զգալ։ По принципу смелым и в шалашера։ Ես շատ ուզում եմ, որ դուք մի երկու բան ասեք։ Աննային բնութագրել հետևյալ կերպ, նա շատ շփվող, կենսախինդ, նպատակասլաց եւ առհասարակ Աննան շատ դրական հատկանիշներով օժտված աղջիկ է։ Շնորհակալություն։ Ամեն առավոտյան պատրաստ ես ամուսնուդ համար նախաճաշ պատրաստ ես։ Քունը տանում ուզում ես քնես, բայց եթե սիրում են, իհարկե պատրաստ եմ, բայց Օրինակ ես առավոտները հայտ չեմ ուտում, դիպկի կոֆե տա ինքը։ թե ուզում ես այնպես չէ, որ դա միայն աղջկա գործն է եւ դե վատ չէ լինի, եթե նա էլ ինչ որ բան աներ։ Կուզենաս ամուսինդ քեզ անընդհատ օգնի տանը, եթե պարապետանն է։ Դե կուզենաս ո՞րն է, պետք է օգնի։ Այսինքն ինչ հարցերում օգնի։ Ամեն հարցերում։ Լվացքանի։ Ինչու ոչ։ Բաժանում, այսինքն չէ, ասենք բաժանում չէ, սա կնոջ գործն է, սա տղամարդու գործն է կամ կինը խոհարար է միայն։ Ավլի տները բան։ Դե ավլի չէ, բայց աման լվանալու մեջ ոչ մի բան չեմ տենում, առողջ տղամարդու գիտակցության մեջ ոչ թե ինչ որ քարանձավային գիտակցություն։ Օրինակ ես շատ եմ սիրում եւ իմ ամուսինը միշտ պատրաստ է ինձ օգնելու ամեն հարցում, երբ որ շատ գործեր եմ տարում կամ մամա, ես չտեսնեմ, որ papayin գործի ես դնում, բայց ինչի։ Պետք է գործի դնեմ։ Չեմ կարող ասել։ Ինչ որ տան մեջ հստակ բաժանում կինը միայն խոհարար է եւ տղամարդը ամբողջ կյանքում նրան վերաբերում է որպես իր խոհարարի։ Ոչ, օրինակ շատ հաճելի է, երբ որ տղամարդը օգնում է տանում։ Աննա ջան, մի sense հարց, քո ծննդյան օրն է եւ ամուսնյակը քո սիրելին։ Դենց ստացվեց, մոռացավ քեզ շնորհավորել։ Մոռացել է, որ այսօր քո ծննդյան օրն է։ Այ քո твоя реакция։ Գիտեք ինչ, այդ երևի իմ թերություններից է, բայց ես չափազանց շատ ուշադրություն պահանջող եմ, էլ այդ իմ համար մի հատ, չգիտեմ ինչ, ստրես, հա, ահավոր հարված էլի, ոնց կարելի է։ Պահանջկոտ մարդու ծնունդը երբեք ոչ ոք չի մոռանում։ Պահանջկոտ չէ, ավելի ուշադրության կարիք, թե ուշադրություն պահանջող եմ, էլի, ասենք ամբողջ օրը այդ տղամարդու ես կարող եմ ինձնով լցնել եւ պահանջող եմ ուշադրություն։ Ինքը շատ ուշադիր է քո հանդեպ։ Ինքը կարող է քեզ ծաղիկներ բերի, նվերներ անի, շատ բայց ստացվեց, չի հիշել։ Ստացվեց, ինչ կանես։ Ոչ մի բան։ Բաժանվի, ինչ պիտի անի։ Չէ, դրա համար չեմ կարտոնում։ Բայց իրոք իմ համար դա լուրջ պատճառ է, հա, այդ ուշադրությունը պակաս իմ համար պատճառ է։ Դուք ես ինքնասիրարված համարում ես։ Ինքնասիրարված, չէ, ես թերությունները եւ առավելությունները իմ կողմերը շատ լավ գիտեմ եւ մարդկանց ինձ հետաքրքիր է, ասենք մարդկանց ուսումնասիրել եւ նրանց առավելությունները եւ թերությունները, չեմ կարող ինքնասիրարվել, ամեն մարդ ունի թերություններ եւ այդ թերություններն էլ իրենց հետ հաճելի են։ Դու ամեն ինչ շատ սիրուն ես խոսում։ Իսկ հիմա ժամանակը այս դարաշրջանի աղջիկները եւ տղաները շատ առողջ են դատում։ Մեր մտածելակերպը այս տարիքի չի սազում արդեն։ Դրա համար մենք տենց հարցեր ենք տալի, մենք ոնց որ հետ ենք։ Ավելի արագ եք մտածում, ավելի առողջ եք դատում, բայց հիմա ամուսնալուծություններն ավելի շատ են, քան մեր ժամանակներում, այն նման դատելուց։
ամուսինս ինչ կլինի, որ գործը հավասար լինի, աման լվա, իսկ ինչ կլինի, որ հանկարծ ավելանի, այդ ինչ կլինելը մեր ժամանակներում չի եղել, իսկ ընտանիքը պահպանվել է այն ժամանակ։ Գիտեք ինչ կարող եմ ասել, երբ որ միասին են ապրել, դա դեռ չի նշանակում, որ ընտանիքը պահպանվել է, նրանք կարող են ապրել միասին, բայց որպես դա որ ընտանիք որպես այդպեսին չենք կարող համարել։ Բայց երեխաներ են չէ մեծացել, հիմա քո ընտանիքն է այդ ծնողի, ո՞նց է եղել։ Միշտ էլ եղել է այդ խոսակցներ զույգերի միջև ու կինը միշտ հանդուրժող է եղել, իսկ հիմա չեն հանդուրժում։ Սկզբանե տղամարդը որ սուրդ է եղել, իսկ կինը տան օջախն է պահել։ Իսկ ես ինչ ես հարցը քեզ բարձրացեցի, որտեվ հենց քեզ մոտ այդ բանը կա, դու ասեցի շատ սիրուն խոսում ես, բայց մնում անես։ Քո եսը շատ ուժեղ է, շատ։ Չէ, ես այդքան ակտիվ չեմ իրական, աշխուժ կամ շփվող միգուցե, բայց նախաձեռնող չեմ։ Այդ բնավորությունը ես իմ մեջ չեմ սիրում, իրոք ակտիվ չեմ։ Կարող է ասեմ, բայց չանեմ։ Դու խռովում ես շատ։ Խռովկան ես, իսկ շատ անգամ մարդիկ հատկապես կշերտները այդ իրանց բնորոշ է խռովկան լինելը, որտեվ եթե ասում ես խռովկան, ոչ իմ ինքնասիրությունը մի խառնեք խռովկանության։ Չէ, ինքնասիրությունը չէ, ուղղակի միգուցե խռովեմ, բայց հիշաչար չեմ այդ դա ուրիշ բան է, հիշաչարության մասին չեմ ասում։ ասում։ Այսօր խռովեմ, բայց վաղը այդ մարդուն եթե մի օգնություն, մի բան պետք լինի, երբեք մենք խռովել ենք իրար։ Դու հիշաչար չես, ուղղակի դու քո ընկերների հետ միշտ տարաձայնություններ ես ունենալու։ Սա քո սխալն է արդեն։ Աննա, գեղեցկուհիս, քեզ գերելու համար, քո սիրտը գրավելու համար եկել են 3 հրաշալի տղաներ։ Մհերը, Նարեկը եւ Էրնեստը, 3 ճիգիտներ։ Սիրուն անուններ են։ Որ անունն է քեզ ավելի շատ դուր գալի։ Եվ Նարեկ։ Նարեկ։ Tam գերեմ սիրտը։ Բայց հրավիրում ենք հիմա ոչ Նարեկին, հրավիրում ենք Մհեր Հակոբյան։ Բարեցես, ինչպես եք Աննան եմ։ Ես մոհ։ Ուրախ եմ։ Շատ հաճելի։ Մհեր, ներկայացրեք, ծանոթացրեք ում հետ եք եկել տաղավար։ Ընկերս է Նարեկը։ Դուք Նարեկանունն եք, չէ՞ հավանել։ Մհեր, ինչ իրար հետ կզրուցենք, եկեք դիտենք ձեր մասին պատմող տեսանյութը։ Լավ։ Մհեր Հակոբյան, 24 տարեկան է, ապրում է Երևանում, սովորում է Մոսկվայի պետական համալսարանի էկոնոմիկայի ֆակուլտետում, սիրում է սպիտակ գույնը, ծաղիկներից վարդը, սիրելի մարզաձևը լողն է, երաժշտություն լսելը նրա հոբբին է։ Մհերի ընտրյալը պետք է ունենա բարետես արտաքին եւ գեղեցիկ աչքեր, բնույթով շփվող ընկերասեր երիտասարդ է։ Մհեր, կպատնեք ձեր մասին։ Ես սովորում եմ Ռուսաստանի туриզմի եւ սերվիսի պետական համալսարանում, երկրորդ կուրսում, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, ապագա մանկության տարիներում զբաղվել եմ լողով, սպորտով, նաեւ ապրել եմ, նաեւ կարամ ասեմ, որ ձեր սաներից եմ եղել։ Ահա, հետաքրքիր է։ Հիմա սովորում եմ ու ցկտում եմ բարձունքների։ Երբևէ սիրել ես։ Այո։ Եվ ինչքան է տևի այդ սերը եւ որ տարիքում ես սիրահարվել։ 4 տարի առաջ եմ սիրահարվել, որոշ անձնական հարցերով բաժանվել ենք։ Լավ, այդքան մեծ գաղտնիք է, որ այստեղ գալիս եք ու չեք։ Չէ, գաղտնիք չի։ Բացվեք, զրուցենք իրար։ Մենք բնավորությամբ տարբեր մարդիկ ենք եղել։ Ես ավելի պահանջող եմ եղել, ինքը մի քիչ ավելի բնավորությամբ ուրիշ ձևի մարդ է եղել։ Իսկ ինչ է իրանից պահանջեմ հետ։ Չէ, ուղղակի որոշ բաներ պահանջել եմ, ինքը այդ ամեն ինչը անտեսել է։ Դա պետք է լինի չափերի մեջ։ Ասա էլի սպասում ես ես ասեմ։ Իսկ դու խիստ տղամարդ ես։ Չէ, կարելի ասել ավելի բարի։ Դու ապահոված ես ֆինանսական, դու արդեն պատրաստ ես, որ դու կարող ես ամուսնանաս, ընտանիք կազմես։ Ֆինանսական պատրաստ եմ, բայց ամուսնանալու հետ կապված հիմա շատ դեռ ժամանակը չի։ Ես եկել եմ այստեղ զուտ ծանոթանալու, հարցնացուճարելու, ընկերություն անելու համար։ Մհեր ջան, իսկ դու նշել ես, որ ես անպայման ուզում եմ գեղեցիկ աչքերով աղջիկ։ Այո։ Քո հասկացողությամբ մեր հարցնացուի աչքերը գեղեցիկ են։ Շատ գեղեցիկ աչքերով աղջիկ Աննան։
Բայց դուք գեղեցիկ ասելով հենց էսի նկատի ունեիք, թե ուրիշ աչքեր։ Չէ, հմայից որը անան ունի։ Չափսով, հա։ Չէ, ավելի մեծ հմայիչ, որովհետև աչքերը հոգու այլն են։ Իր աչքերից էլ մեծ։ Չէ։ Մեջան, իսկ խոսելուց դու աչքերին որ նայում ես, մոտավորապես կռահում ես ինչ տիպի մարդ է։ Հա, կարողանում եմ կարծիք կազմեմ տվյալ մարդուն նկատմամբ։ Աչքերը ինձ թվում է երբեք չեն խափում։ Ինչն է ձեզ համար ամենակարևորը կնոջ մեջ։ Համեստությունը, մաքրությունը, մեկ էլ ինչը վերաբերվում է կանացիությանը։ Իսկ դու կարող ես քո սիրածի վրա զայրանաս։ Նայած հանգամանքներում, բայց զայրանալուց միայն շատ նուրբ ձևով, որ շատ Ներվերը հանած չի, բա ինչ կանում։ Չէ։ Դու սիրում ես նվերներ անել։ Այո, Հա։ սիրում եմ շատ։ Այո, անում եմ։ Ինչ տոն ես ամենաշատ սիրում։ Տոներից ո՞ր տոնն ես սիրում։ Մարտի 8։ Նոր Նոր տարի։ տարի չի սիրում մարդուտը։ Ո՞ր սիրում է մարդը։ Ասում այլ։ Չէ, ուղղակի Մարդու մարդու դնում հա նվիրանելու համար։ Չէ, ուղղակի սիացիակի համար այդ օրը մեծ օր Անհապետ սպասում դնելու։ ես, երբ դիտորը գա որ նվիրանը։ Ստացվում է, որ ինքը հաճույք է ստանում նրանից, որ ինքը նվեր է մատուցում։ Սովորական օրն էլ տոն կարելի է դարձնել։ Իհարկե։ Դու ինչ որ հարց ունես։ Այնց հետաքրքրեց ինքը ասեց համեստությունը, այսինքն համեստության տակ դու ինչ ես հասկանում։ Ասենք թե խոսալ չիմանա կամ գլուխը կաղ։ Չէ։ Ստանդարտներ կան, որ աղջկա մոտ Պահելաձև իմանա։ Օրինակ պահելաձև, ճիշտ պահելաձև։ Ես դեմ չեմ լինի, որ աղջիկը լինի աշխույժ, լինի շփվող, ընկերասեր, ես դեմ չեմ։ Բայց այդ ամեն ինչի հետ համատեղ լինի համեստ։ Մեհեր ջան, ամենտեղ կտանես իրան քո հետ։ Ընկերական շրջապատ, ռեստորան, ամենտեղ կցանկանաս հետ լինի։ Եթե ես որոշել եմ կյանքս իր հետ կապել, անպայման կտանեմ, որովհետև իմ երկրորդ կեսն է նա լինելու։ Ու եթե քո ասացի պես համեստ լինի, ամենտեղ կտանես, չէ՞։ Ճիշտ է։ Ամենայիմ սիրած հարցը դու խանդոտ ես։ Եթե սիրում եմ, ուրեմն խանդում եմ, բայց Եթե չես սիրում, չես խանդում։ չէ, եթե մարդուն չեն սիրում, դժվար խանդեն։ Եթե սիրում եմ, պետք է պարտադիր խանդեմ։ Չէ, դա արդեն Բայց այդ բան աստիճաններ ունի, չէ՞, կային արդեն հիվանդության աստիճան։ Ես չխանդող հայ տղամարդ չեմ տեսել բացի իմ ամուսնուց։ Իմ ամուսինը։ Հա։ Այո։ Լուսա, դուք ունեք հարց։ Ասում եմ լսեմ ուղղակի դեռ ինչ ես խոսում, անկեղծ ես, կարևոր անկեղծ ես, ընդհանրապես անկեղծ ես, այս բայի մասին չի խոսքս։ Հավանեցիր անին, անպայման։ կուզենաս հետ ընկերություն անել։ Այո։ Իրոք լուրջ, արժի ընկերություն անել, որ նայեցի բավականին նման բաներ ունեք, ուղղակի դու ավելի հասունացել ես։ Դա էլ աննորմալ, որտեվ այս դարաշրջանի աղջիկներն ավելի շուտ են հասունանում։ Թեկուզ քեզանից փոքր լիներ։ Շատ համապատասխանում են իրար։ Ձեր ընկերոջ մասին ինչ կարող եք ասել։ Կարամ ասեմ, որ Մհերը շատ ընկերասեր մարդ է, շատ ազնիվ, արդեն բավականին ժամանակ իրար ճանաչում ենք ու ծանոթության ընթացքում ոչ մի թերություն, չգիտեմ, կարող է ունի նաև, բայց չի ցույց տվել իր թերությունները։ Եթե ունի, կարա իր թերությունները ոնց որ պահի, էլի, որ մարդիկ չիմանան այդ թերությունների մասին, շատ դուրս տղա է։ Զգացվում է։ Հա, կարամ ասեմ, եթե Աննան Մհերին ընտրի, հաստատ չի փոշմանի։ Շնորհակալություն։ Մեր աղջիկն է շատ լուրջ։ Հա, Ձեր երևաց։ տղան է շատ լուրջ։ Դուք ինչ կարող եք ասել։ Մհերին ուղղակի հարց ունեմ։ Հարց խնդրեմ։ Եթե այնպես ստացվի հետագայում, որ Աննայի հետ ամուսնանաք, դուք պատրաստ եք Աննային ամեն ինչում աջակցել։ Այո։ Շնորհակալություն։ Հարցեր ունեք, Ջուլիետա։ Մեջան, դու մայրիկիդ եւ ապագա կնոջդ հարաբերությունները ո՞նց ես պատկերացնում։ Ենթադրենք վատ եղավ հարաբերությունները, աստված մի արասցե, եթե հանկարծ վատ եղավ հարաբերությունները, դու կմիջամտես ամեն ինչ կանես, որ ուղղվի, թե կբաժանվես կնոջիցը, թե կնոջդ կառնես կբաժանվես ընտանիքից, բայց ելի մաման մնում է մամա։ Չէ, կաշխատեմ շուտկել այդ ամենը։ Կաշխատես շտկել, որպեսզի մնան իրար հետ, չէ։ Ընտանիքը լավ բան է։ Մհեր ջան, դու ունես անակնկալ։ Այո, Հա, կարող ես ներկայացնես։ ներկայացնեմ։ Խնդրեմ։ Ամենից նվիրում եմ քեզ, ու խնդրում եմ, որ ես պահես ու պահպանես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։
Եթերում է «Արի ամուսնանանք» հաղորդումը։ Եթե ուզում եք մասնակցել մեր հաղորդմանը, ուրեմն զանգահարեք մեզ։ Դե հիմա արդեն տաղավար կարող ենք հրավիրել Նարեկ Եղիկյանին։ Դիմավորիր։ Հաղորդման հովանավորն է 100 հատ 500,000 դրամ շահողների տոնական շքերթի 4-րդ տասնյակն արդեն հայտնի է։ Շոկ մեծ անակնկալեր շահեցի 500,000 կես միլիոն պետք է շահեք որը զգաք ինձ համար անսպասելի էր որոշեցի տոմս գնել վերջապես շահեցինք կես միլիոն դրամ Չէ որ ամեն ինչ կարող է պատահել յուրաքանչյուր ոք կարող է շահել Դիտենք ձեր մասին պատրաստած տեսանյութը։ Նարեկ Եղիկյան, համաստեղությամբ աղեղնավոր, տարով վիշապ, ապրում է Երևանում, ծնողների, եղբոր եւ տատիկի հետ, վաճառող է, սիրելի գույնը սպիտակն է, ծաղիկներից նախընտրում է վարդն ու կալան, սիրելի մարզաձևը ֆուտբոլն է, ընտանիքում կարևորում է սերն ու հոգեկան ներդաշնակությունը։ Նարեկ ջան, պատմեք ձեր մասին մի քիչ։ Ծնվել եմ Երևանում, 10 տարեկանից զբաղվել եմ սպորտով, 18 տարեկանում կարիերան ավարտել եմ վնասվածքի պատճառով, ունեցել եմ ոտքի տրավմա ֆուտբոլի պարապում, հետո կարիերան ավարտելուց հետո ունեցել եմ առաջին ընկերուհին, որը մի տարի շփվել եմ, իրար հետ ընկերություն ենք արել, բայց հետո բանից պարզվեց, որ ինքը ինտերնետից է օգտվում, ու դա ինձ ընդհանրապես դուր չէր գալի։ Ինտերնետից օգտվել չի թողում, մալադե։ Սաղ աշխարհն օգտվում են։ Ես իրան ասում եմ, չօգտվեց, ինքը ասում էր, չէ, պիտի օգտվեմ, ես իմ ծանոթների հետ եմ խոսում, իմ հարազատության հետ եմ խոսում, բայց դա այդպես բան չկար։ Այստեղ են այս աղջիկը համար չի։ Կարող շատ լավ մարդ է։ Հետո նոր մի տարի հետո ես իրան ճանաչի արդեն ինքը ով է, դրանից արդեն բաժանվեցինք մենք իրարից։ Այդտեղից մտել եմ աշխատանքի, հիմա աշխատում եմ։ Բայց միթե ինտերնետից օգտվել չէր կարելի։ Կարելի էր, բայց այդ ամեն ինչը ես ճշտել եմ։ Տղաների հետ էր ծանոթանում ուրիշ։ Քո հոգու մեջ շատ է փոթորիկ լինում։ Թե նենց մեղմ անձնավորություն ես։ Չէ, մեղմ անձնավորություն եմ։ Չես կարոտում։ Չէ։ Որ հանկարծ զանգի ու ասի, ես էլ չեմ դիմանում, ես էլ ոչ մի ինտերնետի հետ գործ չունեմ, խնդրում եմ, հետ Չեմ եկա չեմ հավատալու, որտեղ տենց դեպք էլի այլ է, բայց էլի ես իրան բռնասել եմ, որ ինքը ինտերնետից օգտվում է եւ ուրիշ տղաների հետ է խոսում, ինձ թվում է ոչ մի տղայի դուր չի գա, որ իր կողակիցը կողակիցը չի, բայց ընկերուին։ Նարեկ ջան, ինչ կարող ես ներել, իսկ ինչը ոչ։ Ամենայն դեպս դավաճանությունը ներել չի կարելի։ Իսկ ինձ տարբերակում ինքն ինձ դավաճանում էր, որովհետև ես իր հետ ընկերություն էի անում, բանից բարձրվա, որ բաց ինձանից այլ տղա կա էլի։ Դուք լուրջ ուզում եք ընտանիք կազմեք։ Այո։ Լավ, բա մի անգամ չհարցրեցիր, ինչի ես այդեն զույգ պահում գոնե, ինձ թող հետո գնա։ Ուրիշ շատ եմ հարցրել։ Իդի ինչ մեծ սիրտ ունես ու երկում էր։ Ասում էր, ես իմ հարազատության հետ եմ խոսում, բայց այնպես բան չկար։ Բայց կարողա ճիշտ է եղել։ Ոչ։ Աննա, ինձ թվում է դուք հարց ունեք, հա։ Երբևիցե չեք մտածել ձեր մեջ փնտրել պատճառ, ասենք, ինչ դուք նրան չեք տվել մինչև վերջ կամ ինչի համար էլ նա խոսացել ուրիշների հետ, դուք երբևիցե չեք մտածել դրա մասին։ Ինչ դուք ինչ եք գտել ձեր մեջ, ինչն էր պակաս։ Միգուցե դուք նրան ուշադրություն չեք դարձնում։ Չէ, ես իրան շատ լավ ուշադրություն էի դարձնում։ Իր հետ մոտ մի տարի ընկերություն արեցի։ Մի տարվա ընթացքում ինքը այդ մի տարվա մեջ էլ է ինտերնետի մեջ, բայց ես այդ մասին չեմ իմացել։ Հետո պարզվեց, որ ինքը ինտերնետից օգտվում է։ Բա որ պարզվեց, չհարցրեցիր ինչու՞մն է բանը։ Ինքը ասում է, ես իմ հարազատության հետ եմ խոսում։ Այդ բռնացրել ես։ Դուք ձեր մեջ պատճառը գտել եք, ձեր մեղքը այդ ամենի մեջ։ Ես այդտեղ մեղք չունեմ։ Միգուցե դուք եթե լցնեիք նրա ամբողջ օրը, նրա ամբողջ ժամանակը, նա այլևս ցանկություն չէր ունենա ինչ որ նստել տանը եւ ինչ որ մեկի հետ խոսալ, այլ ձեր հետ ժամանակ անցկացնել ավելի շատ։ Չէ, ուղղակի ես իրանից թվում է երևի լավ չեմ ճանաչել, երկար մի տարվա ընթացքում ես 3-4 ամիս այստեղ չեմ ելել։ Գուցե անկեղծ դուք եք սիրել ինքը չէ։ Բայց եթե սիրում ես, պիտի դավաճանես։ Ինքը անկեղծ սեր խոստովանել ա քեզ։ Խոստովանել էր, բայց բանից դուրս եկա, որ դա անկեղծ սեր չէ։
խափել է այդ աղջիկը ուղղակի։ Պարզ կա, որ պարտնյորի կողմից ունես խափեություն։ Անպայման սրտի ձայնին լսես, սիրտը միշտ ճիշտ է հուշում, ինտուիցիան շփոթվող է, կշփոթես։ Մի հարց ուզում եմ տալ, դու կախարդությունների հավատում ես, այսինքն թուղթու գրերի հավատում ես։ Ոչ։ Չհավատաս երբեք, ինչքան հավատացի, որտեվ շատ թույլ է այդ կողմից քո էներգիան, կարող է նաև կպնի։ Հրաշքների հավատում եմ։ Իսկ եթե հանկարծ հանդիպես մի աղջկա, որ ինքը պատմի մի տղա է եղել, սիրահարվել է, սիրել է, բայց երացել է ու դուրս է եկել, որ համարյա ամուսնացած բաժանված է։ Ու ամեն ինչ խոստովանի ու դու իրան կսիրես, եթե հավանես։ Ոչ։ Հավանես ես ամուսնացած բաժանված աղջկա հետ կյանքս չեմ կապի։ Իսկ դու Աննա։ Իսկ իմ ամուսնալուծված չգիտեմ, ուղղակի պատասխանը ես չեմ կարող ընկալեմ ոչ մի ձև։ Ինչ կապնի ամուսնացած կամ չամուսնացած։ Պատահական հանկարծ ինչ-որ մեկը քեզ խոսացնի, դու սիրահարվես, 1, 2, 3 ու սիրահարվես։ Երկուսով սիրահարվեք, երկկողմանից է։ Հետո իմանաս, կամ հետո ինքը խոստովանի։ Դե եթե ինքը խոստովանի հենց սկզբից, ես ոչ մի խնդիր դրա մեջ չեմ տեսնում։ Բայց եթե ինչ-որ փորձի թաքցնել եւ ես պարզեմ, դա արդեն չէ, դա թաքցներ կլինի։ Ուղղակի ստի համար կներվեմ, ոչ թե ամուսնացած։ Չէ, որ խոստովանի, ասի որ Հա, եթե խոստովանի, դուք որ սիրեք, երբևէ չեք համաձայնվի, հա, տենց կնոջ հետ ապրեք։ Եթե սիրեմ, կհամաձայնում եմ, բայց ինձ թվում է, որ ես չեմ սիրի մի ինձ անձնավորության, որ ինքը լինի ամուսնացած բաժանված։ Դեք ես ամուսնացել եմ եւ բաժանվել եմ։ Եւ այնպես ստացվեց իմ կյանքում, որ ես նորից սիրեցի եւ ինձ սիրեցին ու մենք շատ երջանիկ ապրում ենք։ Թու։ Ուրեմն երբեք մի ասեք, երբեք։ Դուք որպես ընկեր ինչ կարող եք ասեք։ Շատ նվիրված համեստ անձնավորություն է, մանկուց իրան ճանաչել եմ, ոչ մի վատքալ չեմ նկատել իրանից։ Պատրաստ ես երկար տարիներ հետ ընկերություն անել։ Անպայման։ Так, իսկ դուք Ես երկրորդ մասնակցի վերաբերյալ կարող եմ ասել, որ ինքը շատ զգայուն, էմոցիոնալ, պարզ տղա է եւ պետք չի ամեն ինչ տենց կյանքում ծանր տանել, չէ որ կյանքի ամեն ինչ լինում է կյանքում եւ պետք է առաջ նայել, ոչ թե հետ։ Նարեկ ջան, մենք բոլորս անհամբեր սպասում ենք, թե ինչ անակնկալ ես պատրաստ է Աննայի համար։ Կարող ես ներկայացնել։ Այո։ Խնդրեմ։ Այստեղ նաև գրված է Նարեկից շատ սիրելի Աննային։ Շնորհակալ եմ։ Եթերում է «Արի ամուսնանանք» հաղորդումը։ Եթե ուզում եք մասնակցել մեր հաղորդմանը, զանգահարեք մեզ։ Իսկ հիմա ես հրավիրում եմ տաղավար Էրնեստ Գասպարյան, մեր երրորդ տեսակցությունը։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն ես դուք։ Մենք ենք լավ, մերսի։ Thank you very much. You're welcome. Էրնեստ, դուք ում հետ եք եկել։ Ես եկել եմ հորեղբորս տղու Ավիկի հետ։ Շատ հաճելի է։ Մինչ մեր զրույցը եկեք դիտենք ձեր մասին պատմող տեսանյութը ու հետո կխոսենք։ Էրնեստ Գասպարյան, 25 տարեկան, ծնվել է Երևանում, մասնագիտությամբ լրագրող է, մասնագիտությամբ չի աշխատում, աշխատում է որպես թարգմանիչ, սիրահարվել է միայն մանկության տարիներին, ընտանիքի հիմքը տեսնում է սիրո մեջ, նախընտրում է ազնիվ, չափավոր, համեստ, նվիրվող եւ վստահող աղջիկների, ապրում է ծնողների հետ, ամուսնանալուց հետո պատրաստվում է ապրել առանձին։ Էրնեստ ջան, պատմեք ձեր մասին։ Ես ծնվել եմ Երևանում, մանկությունս անց եմ կացրել Ռուսաստանում, Մոսկվայում, հետո երբ որ վերադարձել ենք, այստեղ շարունակել եմ դպրոցս, ավարտել եմ դպրոցս, ընդունվել եմ Մոսկվայի միջազգային էկոլոգիա եւ իրավունքի համալսարանը, ավարտելուց հետո գնացել եմ բանակ, բանակից հետո 2 տարի Ամերիկայում եմ բնակվել, սովորել եմ փոխանակման ծրագրերով ու մոտավորապես երևի 2 տարի ինչ վերադարձել եմ այնտեղից։ Հիմա աշխատում եմ որպես թարգմանիչ, ունեմ իմ ընկերությունը, туриզմ եւ սպասարկում եւ այդքանը։ 25 տարեկանի համար հրաշալի կենսագրություն է։ Շատ։ Իսկ դուք սիրահարված եղել եք, դուք
Вы такой симпатичный. Կասեի չէ, միայն դպրոցական տարիքում, ինչպես կարծում եմ բոլորը ունեցել են դպրոցական սեր, ուղղակի ժամանակ չեմ ունեցել նման բաներով զբաղվելու։ Ժամանակն է պատճառը։ Նման բաներով զբաղվել։ Հա։ Իրոք ժամանակն է։ Հասկացանք, դուք ձեր ամբողջ ժամանակը տրամադրել եք ուսմանը, սովորել եք, բայց չէ որ դրա հետ մեկտեղ մարդ պիտի կարողանա հանգստանալ։ Ճիշտ է։ Հա, համաձայն եմ։ Ոնց էր անցնում այդ։ Կարծում եմ, որ ավելի կարևոր էր ոնց որ ապահով էի արդեն ինձի, որ կարողանայի ինձի տրամադրել ընտանիքին։ Շուտ է խոսում ինքը։ Շատ ես գովում քեզ։ Բայց ունեցել եք չի ազատ երեկոներ։ Հա։ Դուրս եք եկել, ընկերների հետ շփվել եք։ Այդ իհարկե եղել է, գնացել, սիրահարություն չի եղել, բայց աղջիկները իհարկե անպայման։ Պարզապես չի սիրել։ Հա։ Ուղղակի սիրահարվածություն չի եղել։ Հաճելի ժամանակ է անցկացրել, ասենք, տենց կարելի ասել։ Ինչ կարող եք հանդուրժեք, ինչ ոչ կնոջը։ Դե բացի անազնվությունից ամեն ինչ կհանդուրժեմ։ Սիրում եք, երբ որ աղջիկը շատ մոդեռն, ժամանակակից, կիրթ։ Իհարկե, ամեն ինչ չափավոր։ Անկեղծ ասեք, հավանում եք Աննային։ Շատ գեղեցիկ։ Կուզենայիք նա ձեզ ընտրեր։ Դե, իհարկե։ Իսկ ընտրելուց հետո ինչքան ժամանակ էր պետք որ առաջարկես ամուսնության։ Դե դա արդեն համատեղ ջանքերից է կախված։ Հենց ընդհանրենք քեզ ընտրեց Էրնեստ ջան, ու դուք դուրս եկաք, վաղը ինչ կառաջարկես իրեն։ Դե ինչ որ մի հաճելի վայր կգնանք, որպեսզի ավելի լավ ճանաչենք։ Իսկ հաճելի վայրը դա մենակ սրճարան կամ ինչ որ մի։ Դե կարող է լինի թատրոն, կարող է լինել ռեստորան, ինչ որ մի կիրթ վայր։ Կարող է լինի Տաթև վանքը։ Շատ հնարավոր է։ Ինձ առաջ տաթև չեն տանում։ Չի։ Կարող է բնության գրկում, գիտես ինչ էմոցիաներ են արթնանում։ Էրնեստ ջան, դուք ապահովված անձնավորություն եք ֆինանսապես։ Կարծում եմ, հա։ Հա։ Համարում եմ այդպեսին։ Իսկ կցանկանայիք Հայաստանում չապրեիք այլ երկրում։ Մշտապես։ Միգուցե մշտապես, միգուցե եւ մշտապես չէ, գործի բերումով կարելի է։ Բայց մշտապես լքել հայրենիքը չեմ կարող անել։ Իսկ որտեղ եք սիրում հանգստանալ։ Երկրից դուրս։ Երկրից դուրս։ Հայաստանում էլ շատ լավ վայրեր կունենք։ Ձեր ասացին Տաթևը, Ջերմուկը։ Բայց երկրից դուրս էլ։ Աշխարհ տեսնել հետաքրքիր։ Իհարկե անպայման։ Դուք ինչ որ հարց ունեք, Աննա։ Չէ, պարզ է ամեն ինչ։ Իմ համար։ Ամեն ինչ դուք հանդոտ եք։ Ինձ սիրում եմ այդ հարցը։ Չէ, չեմ համարում ինձ նման։ Այսինքն իրա վրա վստահ է, ինչի պիտի խանդի։ Դե եթե վստահում ես, էլ խանդ չի կարող լինել դա։ Դու քեզ վրա ես վստահ։ Умница։ Ինձ հետաքրքրում է դու արդեն համարում ես, որ պատրաստ ես ամուսնության։ Ես համարում եմ, որ պատրաստ եմ, հենց դրա համար եկել եմ այս հաղորդմանը եւ արդեն կախված է աղջկանից, եթե նա պատրաստ է տվյալ պահին թե ոչ։ Դուք ինչ կասեք։ Ես ուզում եմ Անին հարցուղեմ, դուք խանդոտ եք։ Ես ոչ, չեմ կարծում որ խանդոտ եմ։ Իսկ դուք ինչ կասեք Էրնեստի մասին։ Իմ հորեղբայր տղան է, շատ բարի անձնավորություն է, Կարծում եմ շատ ինտելեկտուալ, շատ տաղանդավոր։ Սիրում եք կարդալ։ Հա։ Շատ ժամանակ եմ անցկացնում համակարգչի շուրջ։ Ոչ թե одноклассники, այլ հենց համակարգչի։ Կարդում եք համակարգիչ։ Համակարգչով եմ կարդում շատ բաներ, էլեկտրոնային վիճակում։ Իսկ գրքեր կարդում եք։ Հիմա հենց կոպիտ կազմով գրքեր չէ, 4 կազմով գրքեր չէ, այդքան շատ չէ։ Ազդում է ներվերիդ վրա։ Չէ, ոչ թե ներվերի, այլ համակարգչով ավելի հարմար է։ Էրնեստ, կարող եք երջանկացնել աղջկան։ Կանեմ ամեն ինչ իմ ուժերի մեջ։ Դուք հարցեր ունեք։ Ոչ։ Դու շատ հետաքրքիր տղա ես ու լիքն է քո մեջ, ամեն ինչ կա։ Ես չգիտեմ ուղղակի ինչ աղջիկ դու պետք է գտնես, որ լրացնի էլի քեզ։ Իսկ դու կտաս ամեն ինչ, բայց կարիերակակից անպայման աշխատես, ձգտես ու հասնես։ Անպայման, որտեղ ընդհանրապես հաջողակ մարդ ես դու համարվում։ Իսկ հաջողությունը մի մտածի փողեր, վիլաներ, այսինքն ամեն վիճակից տեզերքը քեզ թույլ կտա դուրս գալ։ Ուղղակի աշխատի աղոթքները չմոռանալ։ Դա քեզ համար շատ կարևոր աղոթք է, շատ։ Եթե ասում եմ հիմքեր կա, որ ասում եմ, աղոթքը շատ կարևոր է։ Եվ երեխաներդ լավ հայր ես լինելու, լավ հայր ես լինելու երեխաներդ ինչքան շատ այնքան լավ։ 3-ից ավել գոնե։
գոնե, հա, որտեղ բազմազավակությունը կա քեզ մոտ, կեղծիքը տանել չես կարող, որտեղ պայթելու ես հենց այդ ընթացքում անմիջապես զգում ես դու կեղծիքը, եւ մեկ էլ հարազատությունից շուտ վիրավորանքը, դա էլ կա քեզ մոտ։ Հայկական թասիբ կա քո մեջ։ Ու չես ընդունի, եթե հանկարծ հարազատներից այդ մեկ ինչ-որ մի բան անես չանի։ Դա ծնողների մասին չի խոսքս։ Էրնեստ ջան, շնորհակալություն, եթե դուք ունեք անակնկալ մեր Աննայի համար, ուրեմն մատուցեք։ Իհարկե։ Խնդրեմ։ So there's Anna. This is for you, my sweet Anna, and let this candy sweeten your life. Wow. Դե ասան, ինչ ես մտածում մեհերի մասին, կամ ուզում ես մենք խոսենք, մեր կարծիքը հայտնենք։ Հա, մեհերը շատ տրոգательная անձնավորություն է, շատ ինտելիգենտ տղա է, կազմակերպված, չեմ տեսնում ձեզ իրար հետ, բայց ինքը շատ լավ անձնավորություն է։ Նարեկը շատ հանգիստ տղամարդ է, կարծում եմ ինքը լավ ընկեր կլինի կյանքում, շատ լավ ընկեր։ Դու իր կողքը կարող ես քեզ ամուր զգալ, կարծում եմ, բայց դուք էլի չեք սազում իրար ուղակի, տարբեր մարդիկ եք։ Իսկ Էրնեստը շատ ինտելեկտուալ անձնավորություն է, ինչ շատ դուր եկավ։ Ես կուզեի, որ դուք իրար հետ ծանոթանայիք ավելի մոտիկից, ինքը ինչ շատ դուր եկավ, ես կարծում եմ դուք շատ սազում եք իրար։ Իսկ թող իմ խոսքերը ստիպողական չլինեն քեզ համար, դու ինքդ մտածի, լսի քո սիրտը։ Ջուլիա ջան, դու ինչ կասես։ Շատ հրաշալի տղաներ էին, շատ լավ տղաներ էին, բնավորությունները որոշ չափով ես իմիջայլոց ունեմ ինստինկտ, բնաստ, որը ինձ երբեք չի խաբում։ Մենք անպայման կհանդիպենք։ Բայց այստեղ ես տղաներից հասկացա, որ Էրնեստը հրաշալի կազմակերպված, կրթված, դաստիարակված, շատ լավ տղա է, բայց իմ կարծիքով դու իր ազույգը չես, ոչ թե նրա համար, որ դու վատն ես, դու շատ չամիջ աղջիկ ես, դու ինձ շատ դուր ես գալիս, բայց Էրնեստին ուրիշ տիպի աղջիկ է պետք, այդպես եմ զգում, Էրնեստը չի կարող քեզ լավ զույգ լինի, բայց ինքը հրաշալի անձնավորություն է, Նարեկը արտակարգ անձնավորություն է, նույնպես շատ բարի, անկեղծ, մաքուր, դա զգացվում է, ջինջ, մաքուր, ազնիվ հոգի ունեցող տղա է։ Միանշանակ Նարեկ։ Դե հենա ասա պրամը մհերին գնավեկալ արի։ Բայց դեռ ժամանակ ունի, թող ման գա, թող շրջի, թող մի քիչ աղջիկներին ճանաչի։ Ես կարծում եմ, որ քեզ ամենահամապատասխան տղեն մհերն էր, համապատասխանում էր եւ արտաքինով, եւ կարծում եմ բնավորության գծերով։ Դուք այստեղ, չգիտեմ, այս պահին ես կարծում եմ, որ դուք ծնվել եք իրար համար։ Այդքան ինձ դուր եկավ ձեր զույգը։ Իսկ ընտրությունը քո կողմն է։ Ինչ դիպուկ, հատկապես Էրնեստի համար, որ ասեց։ Իսկ մեհերը իրոք ավելի սազական է քեզ։ Իրոք, բայց չես ուզի դու։ Չգիտեմ, արդեն ընտրությունը քոնն է։ Իսկ Նարեկը դեռ բավականին ժամանակ կա, պետք է աճի դեռ։ Իսկ Աննա, եթե դու հանկարծ մտնես, հա, ընտրես օրինակ Էրնեստին, իսկ Էրնեստը քեզ չուզի, շատ կներվես։ Չէ, ինչի պիտի ներվեմ։ Չէ։ Չէ, իհարկե ոչ։ Կամ որևէ տղաներից մեկը։ Բայց կարծում եմ քո նման աղջիկը, եթե մտնի, ոչ մեկը քեզ չի մերժի։ Հետո կներես Էրնեստը կուզի, որ դու իրենց հետ ապրես, կհամաձայնվես ծնողների։ Ծնողների։ Չէ, կարծում եմ որտեվ իրենք ապրելը ոչ միայն լավ է, այլև ճիշտ է։ Աննա չուզես։ Ճիշտ է առանձին։ Հա, իհարկե։ Իրենք ազգովի են, ազգով իրանք միասին են, այսենց են իրանք։ Գնալ գալը շատ է լինելու իրանց մոտ հարազատները։ Դու կընդունես այդ գնալ գալը մարդկանց հյուրասիրել անդադ։ Մարդկանց հետ շփվել իհարկե սիրում եմ, բայց միասին ապրել, միասին չեն ապրում, հյուրերը շատ են գնում գալիս, դու կընդունես։ Ես գիտեմ աղջիկներ չեն ուզում, որ այդքան չգնան գան։ Ձեր կարծիքը ո՞նց է կարծում 3 տղաներից որ մեկն է սազում Աննային։
Իմ կարծիքով բոլոր տղաներն էլ շատ լավն էին, բայց Էրնեստը, որտեվ նա կայացած էր եւ նա գիտեր այս կյանքում ինչ էր ուզում։ Աննա ջան, հասունացել է այն պահը, որ դու պիտի գնաս եւ ընտրես այն տղամարդուն, որը քեզ ավելի շատ դուր եկավ։ Հաջողություն։ Ինձ շատ հետաքրքիր է, թե ում հետ դուրս կգա Աննան։ Ում հետ կուզենա նրա հետ էլ դուրս կգա։ Մնում ամենք սպասենք։ Շնորհավորում եմ։ Շատ գեղեցիկ զույգ եք։ Շնորհավորում եմ։ Ապրեք երջանիկ ու մի օր իրար ասեք արի ամուսնանանք։ Ստեսություն։ Բոլոր միայնակ սրտերը այսուհետև կարող են գտնել իրար։ Աթիվին միայնակ սրտերի կամուրջ։ Հայտերն ընդուվում են 493317 հեռախոսահամարով։ Փնտրեք եւ գտեք ձեր երկրորդ կեսին Աթիվի եթերում։ Արի ամուսնանանք կամ խնամախոս։ Եթերում էր Արի ամուսնանանք հաղորդումը։ Տղաների բոլոր զույգերը լինեն երջանիկ ու բախտավոր։ Եթե ուզում եք մասնակցել մեր հաղորդմանը, եթե ուզում եք գտնել ձեր կեսին, ուրեմն զանգահարեք։ Ձեզ հետ էին Ջուլիետա Ստեփանյանը եւ Սոֆի Դևոյանը։ Մինչ նոր հանդիպում։ Ստեսություն։